Բարի լույս բոլորիդ, հուսամսաղը լավեք, իմ ես մի քանի վաղտակ օրերում չկամ ընդհանրապես, բայց այսօր եկել եմ, տեսքից չվախենալ, խնդրում եմ, առավոտից կուխնեի գործ էի անում, ու այդ ընթացքում գոլի ստացա, յաշիկ եմ ստացել, ու ունեց հավես բաներ էի արել, ուզում էի մեկ բացեի առանց տես, մեկ էլ ասցի լավ, ոչինչ, թե չեմ վախենա դեմքից, ավել լավա իրար հետ բացենք, հիմա այս դանակս վերցրեցի, եկա որ բացեմ, հեռախոս դրեցի, գնամ յաշիկս վեկալեմ ու հենց հիմա գալիս եմ իրար հետ բացենք. Մեծ յաշիկ եմ ստացել Զալանդոից, իմ ամենասիրած, ինչ են ասում, իմ ամենասիրած ինտերնետային արտուրաների կետերից մեկը լավ, սենց ասեմ, չգիտեմ շոփ են ասում, ինչ են ասում հայերեն, դա ես մի քիչ բանամ էլի, գեղավրա էլի, սենց ասած, հիմա մտած ծառայքներից ֆուկանեմ, ուտիս ֆուկանեմ, բացում ենք, հավես բաներ եմ առել, Okay, որից սկսենք, ուրեմն այս յաշիկի մեջ, անկեղծ ասած, մի ռես բաներ զակաստվեցի, հետո բաներեցի, հետևից հաջորդ օրը էլի արեցի, իրար հետ է նպարկել, դա համարան մեծ եկել, ստեղ վերցրել ենք, ինչ ենք վերցրել, հարմարին էլ պասակ, ստեղ վերցրել ենք հատ գխարկ, ուրի ձյաջային եմ վերցրել եսի, եթե գրխատ չատ ասի ունի, եթե ինքը չտինի բել են աղտա, սենց, չգտում իչ կանում եմ ավելում, հանեք, իսին գրխի վորմատով չի հարկ է, վորմատով, վորմով ես ես տիպի չեմ դենի, ինք շավել բարձին դենի, մի խոսքով, ես սենց, վերցրել էի մի հատ շարտ յուրոյի, որով հետև ինք հիրաշարտը կործրել էր, չգտեմ կործրել էր, թե չէր կործրել, նաղդի չեր կտնում, ու բանա, էժանացել էր, 50% էժանացել էր, ոնցոր, թե 40, չգիտեմ, 35 եվրո եմ տվել, ու նայք ինչ կլատկի հասարդ ինչտոր մի բան էր ուզնում, հաստատ 70 կան եվրո չարժ էր տալ, բայց 35 եվրո ավա, նավա, ստեր ինչ եմ վերցրել, ստեր վերցրել եմ, ինչ-որ մեկ է, ինչ-որ, այսրանց մատրիալ եմ կա շատ եմ սիրում, սրանից էլիում եմ, տարբերվում եմ, եթե չգտեմ նկատաս գրլեք, տիկտոքներից կան վիդյոներից մեջ այլ մեկը ստեղ ասնց ծակ, մեկ ուղակի գլատկի ա, մեկը չգտեմ իչ ձևա, մի խոսքով տարբեր ձևեն ունեմ, ու իրանց կտորը, իրանց որակը շատ լավն ա, սենց եմ վերցրել, էսի, էսի ոնցա սենց գալիս ա, սենց վզից ա գալի, երանգնի բացանգով, երկա շալվարների հետ սպարծինի, տան մեջ կամ տենց չգտեմ, ամեն օրվա հանգիստա, մի հատ սևնա, մի հատ կապույտնա, ինձ թվումա լավն են, ապկա հակնեմ հետո վիդյոներից մեջ կտենար, ստեղ ինչ եմ վերցրել, ստեղ, ինձ սապոկ եմ վերցրել, որ կշտնասեմ, որտեղ ովքեր որ չի գիտեն, մեր տունում սեփական տուն ա, ու շատ ժամանակ, որ անձրևը գալի, իջնում եմ այդ ու մեն ոթացներով կամ ինչ-որ մի բանով, ոթացներս կոպիտ ասած քաքմեջ, որ ստեղ է անձրևոտ եղանակները, անձրևոտ ամիշտ եղանակը լինում սենց ասած, մի հատ սենց ուղակի սապոկ եմ վերցրել, իջել էր 9 եվրով ամսորդ է,
մոտ 40-ից, այտենց տեսա վերցեցի ու հենց առա, երկու վարկյան հետո եսի մի չէի նայում, էլի բարձացել էր իր 40 քանի եվրոյի խոսքով, ու խոսքով կպցրեց էլի, սենց ասաց, եսի մի չտեղակի սապոպա, հիմա լավա, բայց ամենը շատ Ու էսրանք էլ եմ էժանացած արել, ինքը 150 էր, բայց պահիտակ իչավ 40 քանի եվրո էլի առա, ու հիմա էս պահին ինք էլի 150 եվրո ադրած, պահիտակ թե չգտեմ ինչա, պահիտակ սոլդարեցին մի քանի ոնց որ ժամով առա ու պրծավ, ու ստեղ է ոնց որ ասաց կպցրեցի, մի խոսքով էս քան էլի մարացները, ընդհանրապես մի 5-6 բան էլ ես, որի քան շատ չէր, ուղակի ծավալն է շատ, հուսամ ձեզ դուր եկավ, ու էլի իկ կոլիներ ունեմ, որ պետք է գան, այս քանի վաղթը խառն եմ շատ լինում, չեմ հասցնում ամեն ինչ նկարեմ, բայց հավես բան եմ էլի առել ու լավ գնով եմ էլի շատ առել, պետի որ վաղը կամ մյուս օրը ստանամ, հենց եկավ, էլի անպայման մի հատ վիդեո կանեմ, ինչքան ինչ հասցնեմ, կնկարեմ, կգցեմ, սիրում եմ բոլորիդ, մերսի, որ ինձ հետևում եք, նայում եք, լայքում եք, կոմենտում եք, ովքեր որ չգիտեն, Instagram-ում ավելի ակտիվ եմ, գնացեք Instagram, միշտ բոլոր վիդեոներից տակտին եմ Instagram-ի էջը, հիմա արդեն TikTok-ում էլ եմ ուզում ակտիվանամ, այն վաղ նկարվում էի վիդեոներ, ուղղակի Instagram-ում տենց խնդալու բաներ դնելու համար, բայց հիմա TikTok-ում ավելի ակտիվ եմ ու գնացինք TikTok համել էլ, ինչպես ասած, մի խոսքով սիրում եմ բոլորիդ, մնացեք իմ հետ, 2-3 օրից ավելի վիդեո կգնեմ,